Նինոծմինդայի Կլոր լիճը, քաղաքի զով ու կենարար շունչը այժմ դարձել է դատարկ ավազան։ Երբ մի ժամանակ հրճվում էինք ջրի երեսին լողացող հավալուսներով և բադերով, այսօր այդ թռչունները հեռացել են, լսվում է միայն գորտերի կռկռոցը։ Պատճառը ջրի սակավությունն է, ինչի հետևանքով լճի մակերեսը պատվել է ջրիմուռներով։ Լճի կյանքը հետզհետե մարում է, և նրա տեղում մնում է միայն հիշողություն արտասովոր թռչունների՝ արծաթափայլ լճի վերաբերյալ։ Կլոր լիճը գտնվում է արդեն կատաստրոֆիկ վիճակում, արդեն ջրիմուռները խեղդել են չորս բոլորը, մաքուր ջուր չէ մնացել, կենդանիներն էլ հանել են, էլ չեն քահոտ, շատ ռետկի կու գան։ Ջուրը ավելցնել է պետք, ավելցնող չկա։ Կա այդպիսի կազմակերպություն բնության պաշտպանության, ուժել այդման հաստիկ-մաստիկ չկա մեր քաղաքապետարանում, որպեսզի ուշադրություն դարձնեն, լիճը ջրով լցնեն, ուրիշ բան չեն ուզե, առանց փողի ջուր։ Ջուրն առանց փողի է, թող լցնեն, թող սիրուննա, կենդանանա այդ լիճը։ Լողացող թռչունին ոտքին փաթթվի այդ անդերը, ջրիմուռը։ Թողնեք, ես այն օրը մի թեք բանում եկել էր, կարանդուր շատ կային, պիլիկաններ եկե։ Էս լիճը լիճ կլի, եթե տեր ունենա, տեր չունի լիճը։ Լիճը լիճ կլի, եթե ջուր ունենա։